Lavelli, kontrolme bitme gerek. Yüz hamur çek. Yüz bir yapak gerek. Lavelli, yüz bir gerek. Ara, yüz uç gönlati. Yüz hiç enayım. Ya, düeller vat iş çe? Çes kere durz göz. Lav. Hasif gönlati lan. Pahak, pahak. Barnak deran. Pahak, pahak. Pahak, hazi seren git. Utelik çey sarki. Kino zavar akberi okni toçı gan. Gnatsin. Barnak deran, barnak. Ne tarak tok seren çıgan. Petka pahaknil. Ara gatsnik. Harak. Kamaz kamaz sovalsanım hem çem kalalı vazim. Petka pahaknil. Ara sırak mahvan posit vahumen. Karoga çıgan. Dramar petka harak sırak spanil. Ur ayti. Ur korav. Lav. Dra jamanak çi. Avellava sovat menam. Bas karoganam pahaknil. Kan dran kis çaş sarket. Ha. Heri. Hiçi, ara gatru. Menak pey turte ve slav gınatsink. Gınam. Taknem em zarri var ya. Miçev dran ganas den. Ha. Ara ak. Hesa ur vorak gan. Ha. Sint. Verç. Դրանք դժվար էլ թե ինձ կկարողանան գտնեն։ Մնում է սպասել։ Սպասի տենը մեկել են թե չէ։ Չէ, էլ չկան։ Լավ պրծա։ Շատ լավ է։ Հլը մի րոպե, ես ինչա։ Ես ինչա։ Ես ինչա, լը սպասի փչեմ։ Ես ինչ գայլերի ձայնա գալիս սրա միջից։ Հեսա դրանք կգան, չնայած չէ կվախենան, բայց գայլերը կհավաքվեն ստե, ավելի լավ է փախնել։ Հեսա գայլերը, ես էլ սոված եմ, ոնց եմ փախնելու, հլը մի րոպե, բայց խիչ են հարձակվում։ Գայլեր, ես խիչ են հարձակվում։ Հլը մի րոպե, կանգնին ըստի, կանգնին ըստի, կանգնին ըստի, ինձ ենթարկվում են, ուրեմն Ես սարքը որ փչում եմ, գայլերը ինձ են ենթարկվում, հլը սպասի մի հատ էլ փչեմ, եկեք, այո, եկան, փաստորեն ինձ են ենթարկվում, այո, ուրեմն հիմա պետք է շտապ որս անել, սրանց վարժեցնել ու գնալ հարձակվել դրանց վրա, վերջ, ամենաճիշտ տարբերակը սա է, ուրա, հեսա, ձյակ, հարձակվել սրա վրա, Հեսա ենթարկվում են, բաստորեն սրանց վարժեցնելու կարիքը չկա, իմ ուտելիքի հարցը լուծեմ հարձակվեմ դրանց վրա, հարիստ է, հարձակվել սրա վրա, հարձակվեք, հան ես ուրիշ ման գամ, ապրեք դուք, հեսա էլի, սրան է խպենք, սպանեք սրան, սպանեք, սրան էլ, Չնայած լավ սրա հարցերը ես ինքս կլուծեմ։ Հան, ապրեք դուք։ Հեսա սրան էլ եք սպան է։ Շատ լավ է, դե ուրեմն ես զբաղ եմ ձեր դաստիարակությամբ, միչև համ էլ կշտանամ ու նոր հարձակվեմ։ Այ ապրեք գայլեր ջան, ձեր շնորհի վահագին որս արեցինք։ Հիմա ժամանակն է հարձակվենք դրանց վրա։ Գնացինք։ Ամենադժվարը ստեղ է ստանցնենք։ Հան, ես էլ ձեզանից չեմ վախում, արա շներ ունեմ, է։ Հիմա չես վախում, հետո կվախես։ Հա, փախանք։ Արա Էլիսա խոսում է։ Վայ։ Եկեք շուտ արեք, հազի ձեզ է չկերը։ Ո՞ն է երրորդը։ Հա, ստեղ է, մտածեցի թե իրան էլ է կերը։ Վայ, այս էլ մեր առաջին զոհը, մերի արա, մերի, մերի արա, տես հեսա քեզ ինչ ենք անում, սպանեք դրան, դա վայ, սպանեք, հոշոտեք,
Այդպես, իմ սովորացրածով, ապրեք, հիմա սրանց վրա ենք հարձակվում, բայց սրանք շատ են, մենք չենք կարալու սրանց դեմ այսքան կռվենք, ուրեմն տեսեք ինչ ենք անում, հարձակվում ենք ես մի քանիսի վրա, իրանց ուշադրություն շեղում եք, ես իրանց տիկնիկը գողանում եմ, հասկացաք, իստումա սաղ պարզա, վերջ, գնացինք, ըհեն, թաքուն, Արիստե ասեմ, արա, մերի, ների, սպանեք, սպանեք, դավա, խպեք, արա, շանը սպանեց, գալի սպանեց, ա, մի խպի, արա, լավ, ես գրամ տիկնիկը վերցնեմ, երկուշներիս է սպանեցին, տիկնիկ դուրս է, վերջ, տիկնիկը իմ ձերքինա, դու սաղըտ պետք է ինձ ենթարկվեք, լսում եք, եթե չէ ձեր տիկնիկը կոչինչ ասնեմ ասվածները ձեր վրա կզայրանան, Հասկացաք, մենք առանց ուտելիքի քեզ չենք ենթարկի։ Ինչ ուտելիք, վերցրու, ես բադի միշտ չեմ ուտում, հաջող։ Լավ, բա ինչ ուտելիք սրանց տան, որ համաձայն են, հեսա, սրանքս է ուտելիք պետք ունենան։ Ըհեն, ես շատ լավ բանա, բայց, սո, ես ձեր տիկնիկը գողացել եմ, ու դուք ինձ պետք է ենթարկվեք, ես ձեզ ուտելիք կտամ, եթե ինձ ենթարկվեք, հեսա, վերցրու, համաձայն ես, Վերցրուք էր, ըհն, այս ինչքան շատ ես ուտում, համաձայնի, վերջ, դու էլ ինձ ես ծառայում, համաձայն ես, հա, սո, դու էլ պտի ինձ ծառայես, սաղիտ ուտելիք եմ բաժանում, ով ընգնի իմ ցեղից, ով չէ իրանց խփում ենք, դու արդեն իմ ցեղից ես, կանգնի հելը, ուրեմն լսի, ես ձեր տիկնիկը վերցրել եմ, Եթե ինչ չու ենթարկվես, ես ձեզ կսպանեմ, միմիկվանց ասում եմ ես կեզ լիքը ուտելի կտան, վերցրու, համաձայն ես, հո, ըհն, իսկ դու չավատաս, որ կեզ կգցեմ իմ ցեղ, սաղ քո պատճառովա, որ իրանց հետ կռի վարեցի իմ շներին սպանեցին, սաղ դու ես մեղավոր, մերը արա, ինչա, լավ չի, եթե լրվել ես, չես կարում փախնես, վերջ, սրա հարցերը լուծեցինք, հիմա այս սաղ տարածքը քանդում եմ ես, հանկարծ ինձ չխանգարեք, Մի քանդի, չէ, քանդում եմ, անպայման, մեկը դուք էլ ստե չեք ապրելու, ձենիշներին ա պետք, ես սաղ պետք ա հավաքել ու տանել իմ քարանձավը սիրունացնել, ամեն ինչ հավաքելու եմ, պետ չի ինձ օգնել, կարած գնաս, ես էլ եմ քանդելու, ստե ինչ ունեք չունեք, հետաքրքիր բաներ եք մտածել, սաղ հավաքելու եմ, վերջ, պետ չի ինձ օգնել, կարակ գնաք, գնացեք, Մի արի, արա, ինչի ես եկել, գնա, ես էլ եմ վերցնում, կարևոր բանա, լավ, դու կարա կողքից նայեք, մեկա ինչ չեք լսում նորմալ, ով որ իրան խելոք չբայց քիչ ուտելիք եմ տալու, վերջ, ես էլ ենք հավաքում, մի ես մի քանի ատել վերցնեմ ու հերիքա, ես ինձ, Գնացեք մյուս ձեր ցեղի անդամներին է ասեք թող գան, եթե իրանք չմտնեն իմ ցեղ իրանց կսպանեմ, հա ու լավ էլ հիշեցի, հեսա ձեր փոքր արևն էլ եմ վերցնում, տենամ ինչ եք անելու, տանեմ իմ ցեղում դնեմ իմ քարանձավում, այս փոքր արևը շատ ա տաքացնում, հլը մի րոպե, ուր կորավ այս փոքր արևը, այս ինչ եղավ, այդ փոքր արև չի հետ կրակա, դա չի հետաքրքրում, ես էլ եմ վերցնում, Բայց ինչի է կորավ այդ կրակը։ Դա չի դառնում, դա ես պետք է առանձին սարքեմ։ Լավ, որ գնանք մեր ցեղ կսարքես։ Վերջ, հեսա սրանք էլ եմ հավաքում, հեռանում ենք։ Արագացրեք, ինչ կա չկա հավաքեք, գնում ենք։ Ինչ ես կանգնեիս նայում, արա։ Օգնեք։ Լավ, երևի սրտները չի տալիս ձեր Սարքածը քանդեք, ես սաղ քանդում եմ, վերջ, ես էլ քանդեմ, այդտեղ այդ ինչ ես անում, մեծ եկա տղա ես, չես ամաչում, եկեք լավ, դու իմ ցեղից ես, դու էլ, քեզ միս տվել եմ, չէ, ահա, վերջ, էլ մարդ չկա, գնացինք, հենց այդ երեք հոգիդ եք, գնացինք իմ քարանձավ, արագացրեք, եկեք, Աչքիս փոշմանեցիք, հա? Չէ, չէ, գալիս ենք։
Վերջ, իշնում ենք։ Ձեր ցեղից մնացած մարդիկ ոնց հասկացա փախան։ Ոչինչ, իրանց էլ կգտնենք։ Հեն, այն մի հոգին էլ ընդեղ է։ Հեսա մոտիկանանք։ Կանգնի էլը, կանգնի, ես ձեր տիկնիկը գողացել եմ, ուր ես փախնում։ Ես քեզ ուտելիք կտամ, եթե մտնես մեր ցեղ։ Հա, ճիշտ եմ ասում, լիքը ուտելիք, կանգնի։ Ինձ ուտելիք պետք չի։ Ոնց պետք չի, կեր, կեր։ Ահա, տես ինչքան ուտելիք տվեցի, հիմա դու պետք է գաս մեր ցեղ, եթե չէ քեզ սպանում ենք։ Լավ, գալիս եմ։ Ահա, հիմա 5 հոգի եղանք մեր ցեղում։ Ափսոս սաղս տղա ենք, բայց ոչինչ։ Հիմա պետք է գնանք իմ քարանձավ։ Բայց մի քիչ լավ չեմ հիշում որտեղ է։ Դուք հիշում եք։ Հա, ես հիշում եմ։ Այս մասով պետք է գնանք, հետո ճիշտ ես գնում։ Լավ, եկեք, գնացինք։ Արագացրեք, խիղեք այդպես դանդաղ քայլու։ Վազեք։ Բայց հաստատ ճիշտ են գնում, թե ես մի մասով էր։ Չէ, ճիշտ են գնում, շարժվի, շարժվի։ Լավ։ Դե որ տենց եք ասում, ուրեմն մի բան գիտեք, ես լավ չեմ հիշում։ Գնացինք։ Արագացրեք։ Հա, ի՞նչ է ասում, ձեր ցեղի շատ մարդ փախավ, բայց ոչինչ, մի օր իրանց էլ կբռնենք։ Բայց այդ անգամ արդեն սաղին սպանելու ենք, որովհետև իրանք էլ մեզ պետք չեն լինի։ Ուր է, ո՞նց էին գնում։ Ինչքան հիշում եմ, սարի վրա էր, ամենաներքևի մասերում։ Բայց չկա։ Լավ, պետք է մի բան անել, պետք է գտնել։ Հաստատ ճիշտ են գնում, հա, հա։ Լավ, բարձացանք։ Եկեք։ Գնացինք։ Բայց մի ձևի չեմ հավատում, որ սենց են գնում։ Չէ, սենց են գնում, հա, ճիշտ է, ճիշտ է։ Լավ, գնացինք։ Սովածած է, բայց կարելի է մի բան ուտել։ Ես ուտեմ, ես բադի միսը դուք չեք ուտում։ Են հավի մսերը պահեմ ձեզ։ Ես ա ուտեմ, սպասեք։ Ու բարձանանք, դու գնացեք, ինձ կարակ չսպասեք։ Չէ, սպասում ենք։ Լավ, ես ա մի քիչ էլ ուտեմ։ Բարձանանք վերև, բայց հաստատ ստեր։ Երևի էլի։ Արա, չէ, արա, դուք խափում եք։ Դուք սխալ եք հիշում, այն մյուս մասով պետք է գնամ, արա, ես էլ ձեզ հավատում եմ, ախր ասում եմ, այս տարածքներին ծանոթ չի։ Եկեք, արա, սուտասաների մեկը։ Եկեք, արագացրեք։ Լավ, եթե չ, հլասեք, տենամ դուք խիչ եք բադի միս ուտում։ Դե մեր աստո տիկնիկը հրամայելա, որ մենակ մաքուր միս ուտենք։ Բադի միսը չի թույլատրվում, որովհետև էդի համով չի։ Ով ասեց համով չի, գիտեք ինչ համով ա, ես ամեն անգամ դրանով եմ սնվում։ Չէ, վաբշե համով չի։ Համով ա, համով ա, ուղակի դուք չեք փորձել։ Չէ, մենք չենք էլ փորձի, թե չէ աստվածները մեզ կպաջեն։ Բա ինձ խիչ են պաջում։ Դե դու ուրիշ ես էլի, դու առանձին ցեղ ես, ամեն ցեղի ուրիշ կանոնադրություն ունի։ Այդ կանոնադրությունը ի՞նչ ա։ Տես չէ, կանոնադրություն։ Հա, բայց այդ ի՞նչ ա։ Դե դա օրենքներն ա, էլի։ Հա, լսի, բա քո անունը ի՞նչ ա։ Անունը ի՞նչ ա։ Դե ո՞նց են քեզ կանչում։ Ի՞նչ, ինձ ասում են Հլարի։ Ո՞նց, քեզ անուն չունես։ Չէ, անուն ինչի՞ս ա պետք։ Դե լավ, վեր քեզ անուն դնենք։ Հա, մի անուն դրեք ինձ։ Բայց ի՞նչ անուն։ Հա, չգիտեմ։ Կարող իմ անունը դնեք Կրակ։ Կրակ։ Հա, այդ անունը ինձ շատ է դուր եկել։ Լավ, ուրեմն քեզ անց հետո կասենք Կրակ, մեր տիրակալ։ Լավ, վերջ, հիմա հասնում ենք, բան չմնաց, այն ան ներքևում է։ Եկեք։ Ինչ լավ այն անուն դրեցիք, թե չէ ո՞նց էին ինձ կանչելու։ Բայց դուք ինձ պետք է ասեք տիրակալ, ոչ թե Կրակ, հասկացաք։ Հա, դե լավ, եկեք, եկեք, եկեք։
Ելես հանքում չղջիկներ են արասաղ, հարձակվեք սնընց սպանեք, սնանցից ահավոր զզվում եմ, արա, քիշ, գնացեք, սպանեք սրանց, քիշ, քիշ, արագացրեք, խպեք, զզվում եմ ահավոր սրանցից, արա չեմ կարող խպեմ, դեն ցարեք թո փախնեն գնա, քանի օր ստեղ չեմ եղել, է, հավաքվել են նորից, քշ, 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 բացեք դուրս գան դրսից, քշեք, Քպեք, սպանեք, ինչ որ բան արեք, թող գնաս սրանք ստեից։ Քպեք սրանք, սպանեք։ Լավ, դուք էդ չորսով էդ հարցերը լուծեք, ես տերան կահավորեմ։ Հա, բայ մոռացել էիս, ձեր միսնա պետ չի ուտեմ։ Թո մնա ինձ, հետո ձեզ կբաժանեմ, հետո չասեք ուտելիք չտվեց։ Միչև, ես կահավորման հարցերը լուծեմ, ես ախպեք, սպանեք, սպանեք սրանց, ըհն։ Ես մասն էլ կահավորենք, ես էլ սենց, ես ինչ լավ բաներ եմ վերցրել ձեր ցեղից, դուք ավելի խելացի բաներ եք սարքե, բայց հեսա սրանք դնենք ստե, ես բաբշե շատ լավ բանա, մեջ ինչ ուզեմ կարեմ դնեմ, յա դուր ես գնում, ես պասիք ես բադին սպանեմ, ես բադին հանկարծ չխփեք, ես պետք է սպանեմ, դավայ, հերի, Ելի մենակ փետուր տվեց, լավ ոչինչ, ես էլ սենց, հիմա ձեր համար էլ տեղերն էլ սարքեմ, ես սիրում եմ էլի կահավորել, թե չէ, մենակ իմ համար էի կահավորելու, ըհն, ես սենց, ես մասով էլ շարենք, որ տաք լինի, ու կարելի է, ես հանքի մուտքը փոքրացնել, որ շատ ցուրտ չգա գիշերները, ըհն, ես էլ սենց, Քիշ, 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 արա էնյան գնացեք, թողեք հանգի շարեմ, սարքեմ սիրում, արա խիչ են գնում արա սրանք, քիշ, ես էլ սենց, սալ շարենք, լավ էդ չաջիքներին հանգիս թողեք, ոնց հասկացա դուք չեք կարա դրանց քշեք, արա խիչ են գնում, ըհն, դավա քշի, եկեք, սրանց էլ խպենք, գնացեք, քշ, քշ, արա սրանց ոնց են քշում, գնացեք, Արա շատ է բարձր չեմ Ով որ չգնա սպանելու ենք Արագացրեք քիշ քիշ Արաս ինչ անհասկ բաներ են արա սրանք քիշ Սրանց սպանեք արա սրանց պատճառով այն հերու հարևան ցեղերից մեկը չին ոսկորաստանում Սրանց պատճառով ինչ հիվանդություն ասես չնգավ Գնացեք այդ չին ոսկորաստանից ահագին մարդ մահացել է Գնացեք արա քիչ է Ան էս տիկնիկն էլ դնենք ստե Սրանք շարենք, էսի շատ կարևոր բան է, ես փետուրներն են շարենք, ըհն, լավ, ոնց հասկացա արդեն մութը ընկում է, եկեք պարկենք քնելու, ես պարկում եմ, վերջ, եկեք, լավ, չղջիկներին հանգիստ թողեք, բարի գիշեր ձեզ, պարկեք քնելու, հազիվ քնած արագացրեք, տեխնիկը վերցրեք, գնացինք, Շարունակության համար եկեք հավաքենք 1000 լայք, ինչպես նաև չմոռանաք բաժանորդագրվել ալիքին, շնորհակալություն։